Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, օր առաջ պետք է գնա, միայն թե նա գնա, հետո կհասկանանք ինչ անենք։ Օրվա հրամայականը հաճախ այսպես է ձևակերպվում։ Եվ որքան ընտրությունները մոտենան, այնքան ավելի հաճախ կլսենք նման հայտարարություններ։ Այս մոտեցման մեջ է թաքնված գլխավոր ռիսկը և տապալումների հիմնական պատճառը։ Նիկոլ Փաշինյանի հեռանալուց ավելի կարևոր է հետոն, սա պետք է հստակ ֆիքսել։ Ավելի կարևոր, ավելի բարդ և ավելի վճռորոշ, քան նրա հեռացումն ինքնին։ Ավելին, Նիկոլ Փաշինյանին հեռացնելն իրականում ամենահեշտ գործն է, եթե կա հստակ հետո։ Ահա հենց այս հետոյի բացակայությունն է երկարաձգել Փաշինյանի իշխանության կյանքը, որը տրամաբանորեն առնվազն պաշտոնավարման երկրորդ տարում պետք է ընդհատված լիներ՝ 2020-ին։ «2020-ից հետո բազմաթիվ իրավիճակներ են եղել, և թվացել է, որ ուր որը իշխանությունից Փաշինյանի հեռացումն անխուսափելի կլինի, մինչև ամառ, մինչև ձմեռ, հազիվ կպահի իշխանությունը մինչև գարուն ու կհեռանա մինչև աշուն, բայց ոչ, մենք 2026 ենք թևակողում, նա ոչ միայն իշխանության ղեկին է, այլև պատրաստվում է առաջիկա ընտրություններին։ Պատրաստվում է ընտրություններին ակնհայտ ցածր վարկանիշով, բայց զինված վարչական ռեսուրսով, ազգային անվտանգության ծառայության և ոստիկանության ահաբեկումներով, ձերբակալություններով, մարդկանց բանտարկելու եղանակով, իրեն ճանապարհ հարթելով, կոմպրոմատներով, սրան նրան լռեցնելով։ Իսկ եկեղեցու դեմ արշավը, պատարագների շոուն, որ կազմակերպվում է, ոչ թե մտածված հեռահար ինչ-որ քայլ է, այլ կրկին, նեղ օրից բխող խղճուկ գործողություն։ Սա ինքնավստահության մասին չէ, խեղճության, անճարության մասին է։ Այսօր պետք է հստակ գիտակցել, Փաշինյանի դիրքերը թույլ են, թիմը նույնպես։ Շուրջ բոլորը հավաքածու է տարբեր ճամբարներից, որոնք նույն արագությամբ կհեռանան Փաշինյանից, ինչպիսի ճարպկությամբ, որ հայտնվել են քաղաքացիական պայմանագրի շարքերում։ Գաղափարական վակուում է, ինչպես նախորդ իշխանությունների պարագայում սոսինձը կրկին փողն է։ Այո, ես կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանին հեռացնելը դյուրին էր թե երեկ, թե այսօր, եթե կա գաղափարական այլընտրանք, պատկերացում, ռազմավարություն, անելիքների շղթա, քաղաքական անցման հստակ տրամաբանություն։ Վտանգավորը ճիշտ հակառակն է, չիմանալով հետոն նրան հեռացնելը։ Եվ հենց սա է պատճառը, որ բազմաթիվ փորձեր չստացվեցին։ Առնվազն մի քանի առանցքային դրվագներում, երբ հրապարակը լցվեց, ընդդիմությանը չհաջողվեց պատասխանել հիմնական հարցերին. ով և ինչպես է վերցնելու պատասխանատվությունը, ինչ քաղաքական և պետական տրամաբանությամբ է իրականացվելու անցումը։ Այս հարցերը մնացին անպատասխան, իսկ մենք գանք ավելի լավ կլինի ձևակերպումը քաղաքական առաջարկ չէ, դա հույս է, առանց հիշողության և ծրագիր առանց պատասխանատվության։ Իսկ դատարկ հույսը մարդկանց երբեք չի տարել և չի տանի ընտրատեղամասեր, հատկապես երբ այդ գալողներից ոմանք նորեկներ չեն, այլ լավ ծանոթ դեմքեր, որոնց ավելի լավը հասարակությունն արդեն ապրել է և դժվար թե ցանկանա կրկնել։ Գաղափարական այլընտրանք է պետք, դրա բացակայությամբ իշխանափոխության ճանապարհով մենք արդեն անցել ենք 2018-ին։ Ես կասեի կործանարար ճանապարհով, որովհետև հանրության հավաքական պահանջը մեկն էր՝ մերժել Սերժին, իսկ հետոյի մասին որևէ պատկերացում չկար։ Համակարգային փոփոխությունների պահանջ չկար։ Ով էր գալու հետո, ինչպես էր կառավարելու, ինչ թիմով, ինչ աշխարհայացքով, ինչ կարողություններով, հաշվարկը զրոյական էր։ Հասարակությանն էլ կարծես հետաքրքիր չէր։ Կարևորը Սերժին մերժելու ազգային տոնախմբությունն էր։ Ելել եմ, գտել եմ ժպիտս, և ձեռքերս բաց պարզելվեր, որ լույսի մարտնչող ասպետի պես, երդեմ ցնծության ժամը մեր։ Հետո էական չդարձավ, ոչ այն ժամանակ, ոչ դրանից հետո, ու վախենամ հիմա էլ։ Արդյունքում հախուռն իշխանության եկան փողոցից պետական կառավարման տարրական գիտելիքների բացակայությամբ, ոչ թե ծրագրով, ոչ թե պատասխանատվությամբ, այլ պահի տրամաբանությամբ, իներցիոն կառավարմամբ, առանց երկարաժամկետ ռազմավարության կամ անելիքների տեսլականի։ Եվ իշխանությունն ընկալեցին որպես նվեր, մենք մերժեցինք Սերժին, հասանք նրա հեռացմանը, ուրեմն արժանի ենք վայելքներին։ Մեզ հասնում է և վերջ։
Եվ եղավ այն ինչ եղավ, շարունակական տապալումներ, որոնց մի մասը պարզապես սխալներ չէին, այլ անդառնալի հարվածներ երկրի պետականությանն ու ժողովրդի ապագային։ Իսկ վայելքները շարունակվում են։ Բացեք իշխանության ներկայացուցիչների հայտարարագրերը եւ կտեսնեք երկրի կորուստներին զուգահեռ եւ նույն արագությամբ իրենք ձեռքբերումներ են արձանագրում։ Իրենք իրենց պարգևատրում եւ սանձարձակ վարկով պնդում են, իրենց հասնում է։ Այսինքն падգամավորները մարդ չեն ուզում հասկանամ։ Իհարկե ցածր են, չէ՞, ցածր են ստանում։ Եթե դուք համեմատեք այլ կառույցների հետ, այլ պետական կառույցների հետ, իհարկե ցածր են ստանում եւ դա մեծագույն խնդիր է։ Առանձին թեմա է, թե հասարակությունն ինչու է ամեն եկող իշխանության փչացնում, թույլատրում, անդադար ձեռքերը խոթել մեր կշտբաններն ու պարգևատրվել անհասկանալի է, թե կոնկրետ որ նշանակալի ձեռքբերման համար։ Արցախը կորցրած, հայաթափած, անտուն 100,000-ավոր փախստականների կողքին իրավունք ունեն օրինակ ազգային ժողովի падգամավորները ստանալ յուրաքանչյուրը 3 միլիոն դրամ պարգևավճար, Պաշտպանության փոխնախարարները 4 միլիոն 800,000 դրամ, Պաշտպանության նախարարի խորհրդականները 2 միլիոն 600,000 դրամ։ Ուզում հարցնեմ, իսկ ուզում հարցեմ, այդ թոշակները, որ բարձրացել են, այս կառավարությունը, այս իշխանությունը եւ այս ազգային ժողովը չի արել։ Հայաստանյան քաղաքական ուժերը լուրջ անելիք ունեն, նախ միասնական ճակատ ձևավորել, չխաղալ իշխանությանը ձեռնտու խաղը եւ բաժան-բաժան ջլատված չգնալ ընտրապայքարին։ Դասեր քաղել նախկին սխալներից, վերլուծել տապալումների պատճառը, իրական այլընտրանք առաջարկել եւ խորքային ուսումնասիրել ու հասկանալ, ինչ շանսեր ունի Հայաստանը աշխարհաքաղաքական այս իրավիճակում։ 2026 թվականի ընտրությունները չի կարելի համեմատել նախորդ որևէ ընտրության հետ։ Ոչ տրամաբանությամբ, ոչ երկրի վիճակով, ոչ էլ աշխարհաքաղաքական դասավորվածությամբ։ Երկրում այլ իրավիճակ է, խոցված պետականություն, կոտրված անվտանգային համակարգ, արտաքին ճնշումներ եւ ներքին վստահության խորը ճգնաժամ։ Հետևաբար այսօր պահանջվում է ոչ միայն հստակ ռազմավարություն ու հաշվարկ այն մասին, ինչպես հեռացնել Փաշինյանին, որքան էլ դա կարևոր ու հարատապ է, առնվազն նույնքան կարևոր է մեկ այլ հարց. ինչ է առաջարկվում փոխարենը։ Դեկտեմբերի 31-ին սովորաբար ամփոփում են տարին, մաղթանքներ են հնչեցնում, խոսում նոր սկզբի մասին, բայց իրական նոր սկիզբը կարգախոսներից չի ծնվում։ Այն սկսվում է պատասխանատվությունից, սթափ հաշվարկից եւ այն հարցերից, որոնք ցավոտ են, բայց անխուսափելի։ Եթե ցանկություն կա հաջողել, եթե ոչ, ուրեմն ամեն ինչ իր տեղում է, ճիշտ է եւ որ ամենակարևորն է աշտարը։ Թող գալիք տարին գա ոչ թե որպես հերթական ամսաթիվ, այլ որպես մտածողության փոփոխության հնարավորություն։ Կհանդիպենք 2026-ին, առայժմ։